Եվ մենք գիտենք, որ Աստվածաշունչը, Աստծո խոսքը հայելի է, որի մեջ մենք նայելով տեսնում ենք մեզ, տեսնում ենք մեր սխալները, տեսնում ենք մեր արժեքները, տեսնում ենք մեր վիճակը, եւ ոչ միայն տեսնում ենք, այլ տեսնում ենք նաեւ լուծումը։ Ասենք, եթե հայելի մեջ նայում ես, դու քո դեմքն ես տեսնում, տեսնում ես քո այդ արտաքին տեսքը, բայց հայելին չի փոխում քեզ։ Բայց Աստծո խոսքը կենթանի հայելի է, որ ներգործում է մեր մեջ, որպեսզի մենք փոխվենք։ Դրա համար այսօր իմ խոսքը, խոսքիս իմաստը, իմ սրտի ցանկությունը այն է, որ մենք փոխվենք, որ մենք լինենք Աստծո նման, Հիսուս Քրիստոսի նման։ Եվ որ երկեցինք գարնուկը խաչի վրա, այդ գարնուկը գահի վրա, այդ գարնուկը նա խաչի վրա էր, դրա համար ելավ գահի վրա։ Եթե մենք չլինենք այդ խաչի վրա, չենք լինի գահի վրա։ Մենք երբեմն ուզում ենք միանգամից մեր եղած դիրքից միանգամից լինենք գահի վրա, բայց գահի ճանապարհը խաչից է սկսում։ Եսօրվա իմ խոսքը եսասիրության մասինն է, էգոիզմի մասինն է, որ մենք բոլորս անկախ մեր տարիքից, անկախ մեր դիրքից, անկախ մեր նյութական կամ մտավոր հարստություններից, ունակություններից միշտ ենթարկվում ենք այդ ազդեցությանը, այդ հարցակումներին։ Չէ՞ որ մենք ապրում ենք Սատանայի տիրույթում, օդի իշխանը Սատանան է, նրա ազդեցությունը միշտ կա, եւ մեր հին մարդը, որ դեռ ապրում ենք մենք այս մարմնի մեջ, միշտ այդ ալիքները ընդունում է նրանից, եւ երբեմն ճնշում է մեր հոգուն, ինչպես Պետրոսի թղթերում ասում է, քանի դեռ այս մարմնի մեջ ենք, Աստծուց հեռու ենք։ Ինչ առումով Աստծուց հեռու? Այսինքն, մեր ու Աստծո մեջ մի հին մարդ կա, մի մարմին կա, որ դեռ մենք ապրում ենք այդ նրա մեջ, եւ դա պայքարում է մեր նոր մարդու դեմ, մեր Աստծուց ծնված, վերստին ծնված մարդու դեմ։ Եվ լինում է, որ երբեմն տանուլ ենք տալիս, լինում է, որ երբեմն հաղթում ենք, հարկ ասում, որ ավելի շատ հաղթում ենք, քան ստ տանուլ ենք տալիս։ Եվ դրա համար կսեմ կարդալ, լավ, երբ որ կհոգնեք, ինձ ասեք, հոգնել եմ, դադարեցնեմ, ես չգիտեմ խոսքն ինչքան կտևի, բայց դե լավ է, որ սրանից հետո ուրիշ ծառայություն չկա, որ հանկարծ խանգարեմ, էլի։ Երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ։ Գիտեք, թե վերջին օրերում չար ժամանակներ պիտի գան, վասզի մարդիկ պիտի լինեն անզնասեր, որ սեր գրած անզնասեր, բայց շատ թարգմանությամբ գրած է եսասեր։ Ես մի քիչ հետո այս անձի եսի տարբերության մասին կասեմ։ Արծաթասեր, անբարտավան, հպարտ, հայոյիչ, ծնողներին անհնազանդ, ապերախտ, անսուրբ, անգուլ, անհաշտ, բանսարգուլ, անժուշկալ, դաժանաբարով, բարին չսիրող, մատնի, չանդուգն, գորոզ, ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր։ Բայց պոստից կան բացասական բարեր, որ դե իցակ էլ այման։ Այս սրան ինչ կարելի է ավելացնել։ Եվ ստեղից երկու խոսք, որ իրար հոմանիշներ են, այդ եսասիրությունը և գորոզությունը, նրանք դրսևորումների մեջ նույնն են, էլի, նույն արմատից է սնվում։ Վերջին ժամանակներում սա չի նշանակում առաջ, երկրորդ, երրորդ դարում նման բան չի եղել։ Միշտ էլ վերջին ժամանակներն ուժի մեջ է։ Հիմա առավել ևս, իրական, որ տեսնենք, դա ավելի ցայտուն արտահայտվում։ Միշտ եղել է, միշտ այդ հարցակում եղել է մարդկանց վրա։ Կա նաև վերջին ժամանակներ, սենց ասեմ, անհատական մարդու էլ վերջին ժամանակ։
Շատերը կարող է զգացել եք, տեսել եք, իմացել եք, որոշ երիտասարդներ կարող է իմացած չլինեն։ Ասել ենք, ասեմ, իմ ծնողների վերջին ժամանակներում, նաև անհատական վերջին ժամանակներում մարդը մի քիչ սրան տեղ է տալիս, որ ինքը ծնողա, որ ինքը մեծա, որ ինքը հասակովա, այդ դրսևորումները գալիս է, որ մարդ արդեն կորցնում է շատ ինչ-որ բաներ, այն ինչ-որ թաքնված է եղել, այն ինչ-որ վիրուսներ եղել է, այդ վերջին ժամանակներում մահվանից առաջ ի հայտ է գալիս, բայց հիմա խոսում եմ այն վերջին ժամանակների մասին, որ այսօր մենք ապրում ենք, որ մենք այսօր ենթարկվում ենք այդ հարցակումներին։ Մարդիկ կլինեն, ասում է, անձնաս էր, եսաս էր, անձը, նորմալ բան, Աստված չի ասում ատիկո անձը, եսը այդ անձի հիվանդություններից է, այն որ սխալ դրսևորում է ունենում, չէ որ ասում է, ընկերոջը սիրի քո անձի պես, եթե դու ատես քո անձը, ուրեմն ընկերոջը կատես, բայց եթե սիրում ես ընկերոջը քո անձի պես, նշանակում է, դուք նույն հարթության վրա եք, այսինքն անձի առողջ վիճակ կա։ Հետո մի տեղ էլ ասում է, ով որ իր կնոջը սիրում է, իր անձն է սիրում, դա դրական բան է, սա անձի առողջ վիճակ է, սա լավ է, որ դու գնահատում ես քո անձը, թե դու ով ես, ընկերոջդ համար, կնոջդ համար, Աստծո համար, սա անձի առողջ Աստծո ուզած վիճակն է, սիրի ընկերոջդ քո անձի պես, ով իր կնոջը սիրի, իր անձն է սիրում, և քանի որ ես Աստծո որդի եմ, ես չեմ կարող ատել իմ այն անձին եմ վերստին ծնված, որ ես կամ, որ ես Աստծո որդի եմ, ես Աստծո որդի լինելը իմ գնահատում եմ։ Պողոս Առաքյալը, քանի որ լրիվ անձը ուրացած, ես ուրացած, էլ իսենց ասեմ, մեկ-մեկ անձ ես օգտագործեմ, դուք ընդունեք են եսի ուրացումը, մի մարդ էր, որ ասում էր, քանի դեռ ես ձեզ պետք եմ, ես կապրեմ, այսինքն նա սիրում էր մարդկանց, նա իր անձի օգուտը շահը չէր փնտրում, իր թղթերում էր իր նամակներն ու տեղ-տեղ ասում է, միայն ես իմ շահը չեմ փնտրում, այլ ընկերինն է, սա Աստծո ուզացած, Աստծո ուզած անձնասիրության, անձի ուրացման դրսևորում է, որը Պողոսի մոտ կար, և Պողոսը այն աստիճանի էր նմանվել Հիսուսին, որ ասում էր ինձ նմանվել։ Առաջ անցնելով ուզում եմ ասեմ, բաներ կա, նորից կարող է կրկնեմ, ասում եմ, մեր Հիսուսին նայնք, մեր հավատքի առաջնորդին ու կատարողին, որ ասում եմ, իրա դիրքը ինքը հասկանալով, որ ինքը Աստծո որդի էր, Աստուն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, խոնարհվեց այն աստիճանին, որ ասում եմ, խաչի մահվանը համաձայնվեց, լինելով այդ դիրքի, այդ կոչումի, այդ սուրտ կատարյալ Աստծո որդի մարդը այնքան խոնարհվեց ինձ ու քեզ փրկելու համար, նույն հոգով առաջնորդվում էր Պողոսը, ասում ես, ճնշում եմ իմ անձը ձեզ շահելու համար։ Երեք մասի եմ բաժանել մարդկանց ես եսասիրության, ոչ թե եսասիրության, սենց ասեմ, անձնա ուրացության, անձնասիրության մասը, տեսեք, մարդիկ կան ապրում են միայն իրենք իրենց համար, միայն իրենք իրենց համար, սա եսասիրության 100%-անոց դրսևորում է, եթե դուք չեք տեսել, ես տեսել եմ, որ միայն իրենք, ամեն բան իրենց համար, երկրագունը պտտվում է իրեն շուրջը, ամեն բան իրեն ծանկությունով պետք է լինի, ամեն բան, սրա ապացույց ասեմ, որ են մարդու արտերը, որ բերք շատ ստացավ,
ասում է իմ անձին ասեմ, իմ բերքերը հավաքեմ, նստեմ իմ անբարներ, իմ անձին ասեմ, կեղմի կյանքարը, ասաց, որ ասես քո հոգին պետք է վերցնեմ, ասում է ում պիտի մնա քո ունեցածը, ես դες գնա հասկանա, որ նա ընտանիք չի ունեցել, նա մենակ է եղել, չէր ասում քո կնիկելոջ երեխեքին կմնա, Եզակի ասում, Եզակի թողա խոսում դեր, չի ասում, մեր անբարները, իմ ընտանիքին, մենք, ես, սա անձնասիրության, եսասիրության են կատարյալ դրսևորումն է, տեսել եմ մարդիկ էլ ընտանիքներու, ամեն բան ծառայում են իրանց, կինը, երեխեքը, ամեն բան պետք է ծառայեն իրան, մի բան իրա սրտով չղա, վերջ է տունը կրիվ պատրաստա, կար մարդիկ, որ ապրում իրանց ընտանիքի համար, սա 50% անոցը, եթե դու ապրում ես միայն քո ընտանիքի համար, սա քիչ է, դու հասարակական էակ ես, անձնավորություն ես, որ պետք է ապրես Աստծո համար նաև, մարդկանց համար, նա ով որ ապրում է մարդկանց համար, այսինքն Աստծո համար, սա Աստծո ուզած անձի ուրացումն է, որ դու միայն քո ընտանիքին չես պատկանում, դու պատկանում ես հասարակությանը, դու պատկանում ես եկեղեցուն, դու պատկանում ես քո աշխատանքի տեղին, քո աշխատանքային ընկերներին, դու պատկանում ես քո հարևաններին, դու միայն քո համար չես պատկանում, դու միայն քեզ քո ընտանիքին չես պատկանում, դու Աստծուն ես պատկանում, սա Աստծո ուզած անձնաուրացումն է, գետացիների ուրեմն թղթում, տեսնեք 19-18-ում ասում է սիրի ընկերոջը քո անձի պես, իսկ 34 խոսքում, նույն գլխի, 19-րդ գլխի, ասում է օտարականին սիրի քո անձի պես, երբեմն ընկերոջը սիրել է հեշտ է քո անձի պես, քո ընկերն է, դու իրան, ինքը քեզ, մտերի մեկ, լավ եք, բայց ասում է օտարականին սիրի, սա Աստծո ուզածն է, որ դու Աստծո ստեղծագործությանը քո նման, Աստծո ստեղծած մարդուն հավասարեցնում ես քեզ, քեզ հավասարեցնում ես նրան, անցնեմ առաջ, Մատթեոս 16:24-ը, արդեն էլի, այն ժամանակ Հիսուս իր աշակերտեն ասեց, եթե մեկը իմ ետևիցս գալ կուզեր, թող իր անձը ուրանա և իր խաչը վերցնի ու իմ ետևիցս գալ, այսենք իր խաչը վերցնելը, նա դեր չեր վերցնել այդ խաչը Հիսուս, բայց այդ ճանապարի մեջ էր, մի կուզ էր ժամանակ աշակերտները չհասկացան, թե իր խաչի մասին ասում, այսինքն այն ճանապարով, որ ես անցնում եմ ու պիտի անցնեմ, դուք էլ նույն ճանապարով պիտի անցնեք, եթե ուզում եք իմ հետևից գալ, վասնսի ով որ կուզե իր անձը ապրեցնել, պիտի կորցնի այն, եվ որ իմ համար իր անձը կկորցնի, պիտի գտնի, քանզի ինչ շահի մարդը, եթե բոլոր աշխարը վաստակի և իր անձը կորցնի, կամ իր անձի համար ինչ ազատ չեք պիտի տա, ասմա ով որ կուզե իմ հետևից գալ, իր անձը թող ուրանա, խաչ վերցնի հետևից գալ, սա իմ ու քո գործն է, ես պիտի ուրանամ իմ անձը, նա չի ուրացնելու, ես պիտի ուրանամ, եվ ասմա ով որ կուզի գալ, թող ուրանա, ես դա կարող եմ, դու էլ կարող ես, իսկ ասմա ով որ իմ ուրանա իմ համար կգտնի, սա արդեն Աստծո գործն է, ուրանալը իմ գործն է, գտնելը իրա գործն է, ինքը տալու է, ուրանալը մարդու գործն է, ասված իրի խոսքի հետևում կանգնած է, որ ասա դուք է գտնես, ոչ է դու սենց պետք է մանգած գտնես, նա ինքն է բերելու քեզ, նա ինքն է անելու, Դավիթ է, կարող ինքը, ինչ-որ քայլեր էր թագավոր դառնալու համար,
Ոչ։ Նա ինքը քայլում էր Աստծո կանոնի, Աստծո օրենքի, Աստծո կամքի մեջ, Աստծո առաջնորդությամբ, ասած բերես դարձես թագավոր։ Նա անձը ուրացած մարդ է։ Նա իր անձը վերջեր դասում Սավուլից, սխալ թագավորից, դեպի սխալ էր։ Բայց նա քայլում էր հնազանդության մեջ։ Աստծո օծյալի դեմ նա չէր կարող սխալ բան անել։ Սա անձը ուրացած մարդ է։ Իսկ ով որ դեռ չի ուրացել իր անձը, գտար է թագավորի գլուխը կջարդեր։ Հնենց որ, գործնելը, ուրանալը իմ գործնա, իսկ գտնելը Աստծո գործնա։ Հիսուսն ասեց, ես եմ ճշմարտությունը։ Չորդ մենք երբեմն ասում ենք, ես եմ, Հիսուս ասեց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը, կյանքը, բայց ապրում ենք մեր ճշմարտությունով։ Աստծո խոսքից հասկացած մեր ճշմարտությունը, միգուցե ես լավ չեմ հասկացել։ Այս մերս հավաքները օգնում է, որ մենք ճիշտ հասկանանք։ Հիսուսը ոչ միայն Տեր էր, Աստված էր ու Թագավոր էր, նաև ժողովուրդը ուսուցիչ էին ասում, Հիսուսը սովորեցնում էր։ Ես եկեցի շատ անգամ նմանացրել եմ դպրոցի, դասարանի, որ մարդիկ սովորում են, հիվանդանոցի, որ մարդիկ գալիս են, բուժվում են, ոմանք բուժվում են, ոմանք չեն բուժվում, եկեցի նմանացրել եմ ճաշարանի, որ մարդիկ գալիս են, ուտում են, սնվում են, եկեցի շատ բան եք նմանացնում, որտեղ մարդը գալիս է փոխվելու, բժշկվելու, առողջանալու, աճելու, բայց երբեմն մարդը ինչ որ մի երկու բան հասկանում է Աստվածաշնչից, եկեք ընդունենք, որ մենք լրիվ չենք հասկանում, ժողովուրդ ջան։ Ոնց որ Պողոս առաջին ասում է, ասում շատ քիչ գիտենք։ Մենք Աստված մեզ սահմանափակ է ստեղծել, ամեն բան չէ, որ մենք հասկանում ենք, գիտենք։ Միգուցե դու 10 բան ավել գիտես, քան թե ես։ Կապ չունի իմ դիրքը, իմ հասակը։ Միգուցե դու ավելին գիտես, քան թե ես։ Միգուցե Աստված քեզ ավելի է հայտնել, քան թե ինձ։ Եվ ես անձ ուրացած մարդը իր հասկացած ճշմարտությունը չի փաթաթի դիմացինի վիզը։ Ճշմարտության հոգին նա է, ճշմարտությունը նա է։ Հիսուսն ինքն է ճշմարտություն, որ ինքը խոնարհվեց, աշակերտների ոտքերը լվաց։ Սուրբը անսուրբի փոխարեն խաչը բարձրացավ։ Տեսեք, որոշ բաներ կարող ասես, չէ, ես արդար եմ, ճիշտ եմ, ես այսպես եմ։ Այդ մարդ, որ այդ շատ բերք ստացավ, ու մեծամիտ էր ինքը, կարող է գողացել էր, չէ գողացել, օրինական ճանապարհով ստացել էր, ցանել էր, ստացել էր, ոչ մի սխալ, մեղք սրա մեջ չկա։ Իսկ ինչ կասես, Հիսուսը, որ խաչվեց իմ ու քո փոխարեն, դա օրինական էր, թե չէ։ Ես պիտի մեռնեի նա մեռավ։ Մարդկային ճշմարտությամբ ես պիտի մեռնեի, բայց Աստվածային ճշմարտությամբ տեսեք, որ ինչ եղավ։ Ասենք իմ հասկացած ճշմարտությունը այլ է, Աստծո ասած ճշմարտությունը այլ է։ Եկեք մեր հասկացած ճշմարտությունը երկու հոտով չկանգնենք, ասենք, չէ, ես ճիշտ եմ։ Պողոս հարակելը տեղ կասում է, տիրոջ ինչ եմ ստացել, ասում եմ, տեղ կասում է, ես եմ ասում։ Բայց քանի որ նա այնքան լցված էր Աստծո հոգով, իր ասածը գրվեց Աստվածաշնչում, դարձավ, որ Աստված է ասում։ Ունեցվածքը, պաշտոնը, դիրքը, ի հայտ է բերում մեր մեջ թաքնված եսը։ Տարդեր առաջ մեկին պաշտոն էին տվել, տեսնում է, որ իրա լավ չի դրսևորում, մեկ էդ հեռախոսով խոսում էի այդ մասին, ասեց, ոչ, Հակոբ, ոչ թե պաշտոնն է նրան հպարտացրել, այլ պաշտոնը ի հայտ է բերել նրա միջի հպարտությունը։ Ես տեսա, որ ճիշտ էր ասում։ Լուրջ, երբեմն մենք ենթարկվում ենք նման հարցակումների։ Մարդը, որ պաշտոն ունի, դիրք ունի, կարծում է ինքնա ճշմարիտ է։ Մարդը, որ գրպանում շատ փող ունի,
կարծում եմ ինքն է ճշմարիտ է։ Երեսուն հինգ տարի առաջ մոտավորապես իմ աշխատանքի մեջ էլ մի առաջխաղացում եղավ, փորձեցի ես էլ գործանալ։ Այնքան շնորհակալ եմ Աստծուն, որ կար չտևեց դա, երևի մի ամիս էլ չտևեց։ Հասկացա, որ դա սխալ է։ Ես հիմա եմ հասկանում, որ Աստված բոլոր մարդկանց հետ գործում է, դրսի մարդկանց հետ է, որ դեռ Աստծուն չեն ճանաչում։ Պարզապես Աստված ուզում է հնազանդեսնի գրի ճշմարտությանը։ Եվ ոչ միայն այդ դեպքը, շատ բաներ տեսել եմ, որ այն անհավատ ժամանակ Աստված ոնց է փորձել ինձ դաստիարակել, հասկացնել։ Ամեն բան նրանից է, նրանով է։ Այսինքն, ես ինձ դրսևորեմ նրան նման։ Մի լավ Աստծո մարդ կար, ասում են լինել տղամարդ, նշանակում է լինել Հիսուս Քրիստոսի նման։ Չոր, տղամարդը երբեմն ընտանիքում գորոզանում է, հպարտանում է կնոջ երեխաների հանդեպ, թե ես եմ տղամարդը։ Կապ չունի, որ դու արական սեռի ծնված ես։ Տղամարդ չեն ծնվում, տղամարդ դառնում են։ Եվ իր անձը բարձրացնելով, իր անձը ինքն իրեն մեծարելով, վնաս է տալում տան անդամների։ Պողոս առաքյալ որ ասում է, ես իմ անձը ճնշում եմ, որպեսզի ձեզ շահեմ, բայց ես ասել մարդը ցուցադրական բաներ անում, որ ինքը բարձրանա։ Պողոս ասում է, խոնարհվում եմ, որպեսզի քեզ շահեմ, բայց ես ասել մարդը ինչ որ բան ցուցադրականում է իրեն բարձրացնելու համար։ Ինչ դիրքում որ կլինես, մի չարաշահի քո դիրքը։ Եթե ես քեզ սիրում եմ, պատիվ եմ տալիս, չի նշանակում դու ես լավ, ուրեմն ես եմ լավ, որ քեզ պատիվ եմ տալիս։ Եթե ես սիրում եմ, դու սենց մտածի, ոչ թե ես եմ լավ, որ ինձ սիրում են, այլ որ սիրողն է, որ լավ է։ Մարդը ստեղա, թե կուզի ներկայությամբ ասեմ, փեսա լինելն էլ է դիրք աներոշ տան մեջ։ Շատ փեսաներ կան, իրենք իրենց աներոշ տան մեջ տեսել են, դուք էլ շատ են տեսած կլինեք։ Շատ վատ են իրանց պահում։ Գիտեմ, որ իր իշխանության տակ այդ տան աղջիկն է, չարաշահում է այս պաշտոն, իր փեսա լինելու պաշտոնը, սխալ է վարվում։ Շնորհակալ եմ Աստծուն իմ աներանստան ժողովրդի համար, որ միշտ ինձ հարգել են, պատվել են, բայց չեմ հիշում մի դեպք, որ ես չարաշահած լինեմ այդ դիրքը։ Փնտրում եմ, որ գտնեմ մի բան, որ հանկարծ կարող իրանք փոխ բանանեն, այդ մեղադրեն ինձ ինչ-որ բանի համար, չեմ գտնում ազատչապ մի բան, որ իրենք կարող են ինձ մեղադրել։ Դա էլ Աստծո շնորհքը։ Եվ ես պարտավոր եմ ավելի զարգացնեմ դա, եւ դու ես պարտավոր զարգացնել։ Մի մարդ կար տարիներ առաջ, շատ սիրեցինք, շատ հարգեցինք, տեսանք ինքը չարաշահեց այդ հարգանքը, իմացավ ինքը լավն է։ Եվ իրան գահից սկսեցինք էլ։ Եվ ինքը տուժվեց, մենք չտուժվեցինք։ Այնպես որ եթե ինչ-որ մեկը քեզ սիրում է, հարգում է, մի մտածի, թե դու շատ լավն ես։ Ես պիտի քեզ գովեմ, պիտի սիրեմ, պիտի շատ լավ բաներ անեմ, բայց թող դա քո մեջ ներգործի, ավելի բժշկվես, դու էլ լինես այդպես։ Եթե Աստված մեզ այնքան սիրեց, որ իր միածին որդին տվեց, ոչ թե մենք լավն էինք, ինքն էր լավ։ Որոշ բաներ, Հոբի գրքից, Հոբի 9:20-ում ասում է. Եթե անձս արդարացնեմ, բերանս ինձ կդատապարտի։ Աստված ասում արդար չկա, մեկնել չկա, չէ, բոլորը մեղանչեցին, Աստծո փառքից պակասեցին։ Ասում է, եթե իմ անձս արդարացնեմ, ինձ գովեմ, ես լավն եմ, ես լավն եմ։ Ժողովուրդ, գիտեք, այդ անձը գովելը, այն չի, որ բարերով է մարդը գովում, բայց այդ բարերի միջից հոգուս դու զգում ես, էլ մարդը ինչ անում։ Ոչ մեկ չի ասի, ես քեզանից լավն եմ, բայց իր գործողություններում, այն հոգևոր դրսևորումներից դու ջոկում ես այդ բանը։ Ասում է, իմ բերանս
ինձ դատապարտեն։ Հաջորդ խոսքում 21-րդ խոսքում, եթե ինձ կատարյալ համարեն, նշանակ ես իմ անձին չեմ ճանաչում։ Ժողովուրդ, ոչ մենք կատարյալ չենք, մենք գնում ենք կատարելության։ Մենք եկել ենք մի ճանապարհի մեջ ենք մտել, որ մենք կատարյալ դառնանք։ Ասում եք, քննեցեք, Աստված ասում է, քննեցեք ձեր անձը, արդյոք հավատքի մեջ եք։ Ես վերջում ես խոսքը շատ եմ օգտագործում։ Քննեմ իմ անձը, անցած Քարոզին ասեցի, քննենք մեր անձը, ես ճշմարտության մեջ եմ, հավատքի մեջ եմ, այսինքն ծառայում եմ մարդկան, ծառայում եմ Աստծուն։ Հիմա ասում եմ, քննենք մեր անձը, ես քննեմ իմ անձը, ես անձս ուրացած եմ, թե չէ։ Ես ինձ ինչի տեղ եմ դնում։ Երբ որ աշխարհիկ պաշտոնը ստացա, մի քիչ մեծամտացա, հետո ասաց հասկացրեց, բայց որ հավատքի եկա, ընդունեցի Աստծո որդու կոչումը, ես չմեծամտացա։ Եվ Աստված ասաց, սա ճիշտ հոգու ներգործությունն է, որ դու չես մեծամտանում։ Իսկ եթե ինչ-որ մի համատացյալ փորձի մեծամտանալ, նշանակում է սխալ հոգի ունի։ Կամ ինչ-որտեղ թույլ է տվել այդ սխալ հոգին, որ ազդի իրա վրա։ Եղածս վիճակի մեջ 9:35 հոբի, իմ անձի տերը չէ։ Գիտեք հոբի վիճակը ինչ էր։ Ցավի, վշտի, դրանից վատ վիճակ անհնար է պատկերացնել։ Ասում է, իմ անձի տերը չէ։ Այսինքն, ժամանակ է լինում, որ մենք մեզ չենք տիրապետում։ Սա Աստծո ուզած անձնա ուրացումը չի, երբ որ այդ պատճառով ես ուրանում քո անձը, այլ որ դու գիտակցաբար ես ճնշում քո անձին, որպեսի դիմացինին շահես։ Ասենք, թող մենք չգնենք հոբի վիճակի մեջ, բայց վիճակներ կան, որ ազդում են մեր վրա և մենք մեր գլուխը կորցնում ենք, սենց ասեմ, ժողովրդական լեզվով ասեմ, պաշտոնը, նորից ասեմ, հողը, դիրքը, ցավը, ուրախությունը, սիրահարվածությունը, ջահելներ, լսեք, երբեմն դու քո անձի տերը չես դառնում, դու ինչ-որ բանից հարվում ես, հողից, պաշտոնից, հակարակ սեռից, ինչ-որ ցանկություններից։ Ասում եմ, իմ այս վիճակի մեջ ես իմ անձի տերը չեմ։ Այսինքն, մենք միշտ պետք է զգաստ լինենք, մենք տիրապետենք մեր անձին, մենք մեզ տիրապետելով, ճնշելով մեր անձին լինենք Աստծո կամքի մեջ, Աստծո ուզած վիճակի մեջ։ Լուկաս 12:19 ասեցի այդ իմ անձի վերաբերյալ, որ իմ անձին ասեմ սենց հարա, դու օրինական ճանապարհով ես ստացել, բայց մեծամտացել է։ Ժողովրդական խոսքն ասում, ասում Աստված տալիս է, փորձում է, վերցնում է, փորձում է, ասած այս մարդուն տվել է, փորձեց, տեսա, որ այս մարդը շատ մեծամտացա։ Եվ այսօր մենք սովորում ենք, որ թե ունենալու, թե չունենալու ժամանակ մենք մեզ ճիշտ պահենք, ոչ ընկնենք, ոչ էլ փորձենք մեր անձը բարձրացնել։ Առաջի Կորինթացիներ 6:19, դուք ձեր անձերի տերը չեք։ Ժողովուրդ, եթե Աստված ասում է, ես իմ անձի տերը չեմ, ես ինչ եմ սկսում իմ անձը փարաբանել։ Եթե ես իմ անձի տերը չեմ, նա ինձ գնել է, ես նրան եմ պատկանում, թե ստեղծագործությունով, թե փրկագնումով։ Ես այնպես պիտի վարվեմ իմ անձի հետ, ինչպես իմ տերը, ով գնել է ինձ, նա ուզում է։ Այսինքն, տեսեք Հիսուսն ինչպես է վարվում, ինչ տեսնում եմ, նա եմ անում, ինչ լսում եմ, էն եմ խոսում։ Հիսուսը չեկավ իր անձի օգուտը փնտրելու, այլ եկավ հոր կամքը անելու։ Այսօր ես ու դու ո՞նց ենք վարվում։ Մենք մեր անձին տերը չենք։ Երկրորդ Կորինթացիներ 11:7 ասում է, իմ անձս խոնարհեցրեցի, որպեսզի դուք բարձրանաք։
իմանձս խոնարհեցեցի, որպեսզի դուք բարձրանաք։ Շնորհակալ եմ արտազախպեր, որ շատ անգամ դուք ես խոնարհեցրես, որպեսզի ես չընկնեմ։ Շնորհակալ եղեք ձեր ավակներից, որ իրենց կյանքում դες դրսևորումներ են ունեցել։ Դուք սխալ եք եղել, բայց ինքը ճիշտ է եղել։ Բայց ինքը իր ճիշտը թողելա մի կողմ, խոնարհվելա, որպեսզի դու անգամ փոսը չընկնես։ Ես ասել մարդը, անձը չուրացած մարդը, միշտ անշնորհակալ է եւ դժգոհ է։ Ես ասել անձնասեր մարդը երբեք երջանիկ չի լինում։ Միշտ նրա ինչ-որ մի բան խանգարում է։ Միշտ նա իր յուրահատուկ դրսևորումն ունի ու ապացուցում, որ ինքը ճիշտ է։ Իսկ անձը ուրացած մարդը զիջում է։ Թե ուզի քի ճիշտ լինի։ Աստված ի հայտ կբերի ժամանակին, ով է ճիշտ, ով է սխալ։ Տեսեք, աստվածաշնչյան որոշ օրինակներ անձ ուրացած կամ չուրացած մարդկանց կյանքից։ Ադամից Եվայից սկսեմ։ Ադամն ու Եվան որոշեցին ինքնուրույն դառնալ Աստծո նման։ Ուտենք բարի չարի գիտության ծառից, մենք ինքնուրույն կդառնանք քո նման, Տեր Աստված։ Շնորհակալ եք, որ դու մեզ ստեղծել ես, դու քո տեղը, մենք մեր տեղը։ Ինչ արդյունքի ասեմ։ Կորխը, Դաթանը, Աբիրոնը։ Շնորհակալ եք Մովսես, որ դու մեզ Եգիպտոսից հանեցիր, բայց հիմա մենք էլ ենք հասունացել ենք, մարդ ենք, էլի, մենք չէ կարանք առաջնորդենք այս ժողովրդին, մենակ դու չես։ Եվ ինչի արժանացան այդ մարդի։ Ժողովրդ, եկեք հարգենք այն մարդկանց, այն գործը, որ մեզ ինչ-որ մի բանի է հասցրել։ Ռոբովամը ասում է, իմ ճկուտը, իմ հորս միշկից, Սովոմոնի միշկից հաստը։ Ամոտք ես եվ, Ռոբովամ։ Քո հերը Սովոմոնը ամաչում էր Աստծուն առաջ կանգնել իր անունով, ասում էր Դավթի Աստված, իմ հոր Աստված, եւ ես Դավթի որդին եմ։ Դու խոստացել ես օրհնել Դավթին, ես նրա տղեն եմ, ես նրա որդին եմ, ես երիտասարդ եմ, ես չգիտեմ, քերքես չի հասնում, ընձի խելք սովորեսա, իմաստություն սովորեսա։ Սա ճիշտ դիրք էր Աստծու առաջ, բայց Ռոբովամը իմ ճկուտը հորս մեջից հաստա։ Գորոզ, հպարտ մեկը, եւ ինչի ասա, երկիրը կիսեց երկու մասի, չարիք դարձավ իր ազգի Իսրայելի համար, Աստծո ժողովրդի համար, իր մեծամտության պատճառով։ Աբրահամը ու Հովտը, Աբրահամը, Հովճա, աղբոր տղաճա, ես քանակ իրար հետ ենք եղել, որպեսի մեր մեջ վիճաբանություն չլինի, դու որ կողմնից ես, ես հակառակ կողմը կետը։ Հովտը չասեց, այ Հովպետ ջան, դու ասա, ոնց կասես, ես ինձ կանեմ։ Չէ, ինքը ընտրեց, ես։ Սենց խոսքա ժողովրդական, ասում է, շունը նստելա դեզի հովին, գիտի իրա պոչի հովն է։ Այ հով, դա Աբրահամի շնորհքով էիր, որ դու ինչ-որ մի բան էիր, ոչ թե դա քո շնորհքն էր։ Աբրահամ անձ ուրացած մարդ էր, ասաց ինչ ասում էր, նա լսում էր, չէ Տեր Աստված, սեն, չէ Տեր Աստված, նա երբեք նման բան չարեց, չէ Տեր Աստված, ես որդու խոստան եմ զոհեմ, հազիվ տվել ես, էլի, չէ, չեմ անի։ Անձ ուրացած մարդիկ նաև լավ զոհաբերով են լինում, իսկ անձը չուրացած մարդիկ, չէ, ես, ինձ, ժողովուրդ, մենք միշտ ենթարկվում ենք այս բաներին, այդ հարձակումներին, ես չեմ ասում, դուք ես չէ, ես ինքս եմ պատանում։ Երբեմն լինում է, միտք է գալիս, ասում է, մեր մտքով, մեր գլխով շատ թռչուններ կանցնեն, բայց չթողնենք այդ բացասական մտքերը բուն դնեն մեր գլխի մեջ։ Հագանը, ես երեխա ունեմ, դու չունես, Սառա, ես լավն եմ քեզանից։
դու հագար, դա Սարայի շնորհն է, որ դու երեխա ունես, է։ Դեր Աբրահամի շնորհքի չի, Սարայի շնորհքն է, ժողով։ Դու ո՞նց ես մեծամտանում։ Ես երեխա ունեմ, դու չունես։ Ես ասինչ մեքենան եմ քշում, դու չունես։ Ես ասինչ մարդու տղեն եմ, դու չունես։ Են ուշ թրցնող կինոն տեսել եք, չէ՞։ Ասում է, եթե ասում է, իմ հերը ուշ թրցնողներ, դու ինձ չէր արդեն կինն ասում է։ Ասում է, ես են ինչ մարդու տղեն է, ասում է, ես ոնց կարեմ։ Բայց ես տեն իմ տղեն է։ Ոնց կարում ես ուշ թրցնողի խնամի դառնալ։ Կապ չունի քո հերն ով է եղել, կապ չունի դու ով ես։ Կապ ունի նա ով է քո համար, դու նրա սրտի համեմատ քայլի։ Հագար Սարայի սրտի համեմատ քայլի։ Մոսեսը, Տեր Աստված, ես ով եմ, որ այդ համեր ժողովրդին հանեմ։ Դու Մովսես, դու են մարդ ես, որ մեծացել ես Փարավոնի ընտանիքում, դու եգիպտացիներին լավ ճանաչում ես, դու դիրք պաշտոն ես ունեցել։ Չէ, Տեր Աստված, ես ով եմ, որ գնամ։ Մովսես, ես քեզ հետ կլինեմ։ Դե Մովսեսը գնաց։ Մովսեսը չասեց, ես, հա, այլ Աստված ջան, այ ես նրան էի սպասում, էլի, հեսա կեթա մեջ ժողովրդին կհանեմ։ Չէ։ Գիդյոն, Տեր Աստված, ես ո՞վ եմ, որ ես ազգի փրկիչը դառնամ։ Անզուգացած մարդը։ Հովհաննեսը, ես պիտի ասումա փոքրանամ, նա պիտի մեծանա, խոսք Հիսուսի մասին է։ Հովհաննես, որ ինքը ճանապարհ էր հարթել Հիսուսի համար, Հովհաննես, որ առաջ հայտնություն էր առել ամբողջ Իսրայելի մեջ, թե ով է Հիսուսը, որ Սուրբ Հոգին իջել էր Հիսուսի վրա, ասել էր, սա է Աստծո գարը, որ վերցնում է աշխարհի մեղքը, ես պիտի փոքրանամ, նա պիտի մեծանա։ Ունե՞ք մեկ ես հոգին, ժողովուրդ, ես պիտի փոքրանամ, դուք պիտի մեծանաք։ Ես պիտի փոքրանամ, իմ երեխաները պիտի մեծանան։ Ես պիտի իմ կյանքը դնեմ, տամ, որպեսզի իմ շրջապատող մարդիկ մեծանան։ Հիսուսն ասում էր, ես իմ անձը դնում եմ, ես իմ անձը սրբացնում եմ, որպեսզի նրանք փրկվեն, ապրեն։ Այսօր ես ու դու, թեկուզ լինելով ինչ-որ դիրքի, ինչ-որ ունեցվածքի, ինչ-որ չգիտեմ, ինչ-որ մտավոր կամ չգիտեմ ինչ կարողության, հարստության, չգիտեմ ինչի տեր, մենք դնում ենք մարդկանց համար, ունենք Աստծո հոգեբանությունը, թե չէ, թե ես աշխարհի հոգեբանությունով ենք ապրում։ Պողոսն ասում է, այն ինչ ինձ օգուտ էր, վնաս համարեցի։ Հիսուս ասեց, ես եկա, ոչ թե իմ կամքը կատարելու, այլ հոր կամքը կատարելու։ Իսկ անձը չուրացած մարդը, չէ, ես եկա, ես ասեցի, ես սենց ասում եմ, սենց պետք է լինի, վերջ, զիջում, բեկում չկա, ես ասել եմ, մտես չի, ժողով չէ։ Անձը վարժեցրու աստվածապաշտության մեջ, Դավիթը իր անձին ասում է, օրհնիր տիրոջը, ով իմ անձս։ Ժողովուրդ, մենք իշխանություն ունենք մեր անձի վրա։ Եմ որ ասեցի, անձի ուրացումը մեր գործնա, ես իշխանություն ունեմ, ես կարողություն ունեմ իմ անձին ճնշեմ, ամեն խոսք չխոսեմ, ամեն բան չանեմ, այն ինչ որ գալում է իմ միջից, խոսեմ այն, ինչ որ դիմացինին օգտակար է, անեմ այն, ինչ որ դիմացինին օգտակար է, ապրեմ այնպես, ինչպես Աստծուն հաճելի է, ես տիրապետեմ իմ անձի վրա, ես իշխանություն ունեմ ինչ որ բան անելու կամ չանելու, այսինքն ես իշխանություն ունեմ անեմ այն, ինչ որ Աստծուն է հաճելի։ Մարդիկ ասում են, այ ես սենց եմ, տենց ես փոխվի, որ բոլորս էլ մեղավոր ենք եղել, բոլորս էլ սխալ ենք եղել, չի նշանակում, ես ընդենց ապրեմ, հա, եկել եմ Աստծուն, հարելույա, փառքվածու, հա, փրկվել եմ, ոչ, փրկված մարդը պիտի իր անձը ուրանա, վերստին ծնված մարդը Հիսուս Քրիստոսի նման պիտի լինի։
եւ այլ մասին մի sense բաներ եմ ուզում ասեմ։ Քանի դեռ մեղքը չկար, նրանք կատարել սրբության մեջ էին ճիշտ դիրքի, մեջ էին ճիշտ վիճակի, մեջ էին թե իրար հանդեպ, թե Աստծո հանդեպ։ Երբ որ այդ մեղքի միջոցով այդ եսը ծնվեց այս մարդկանց մեջ, իրանց աչքի տեսանկյունն էլ փոխվեց, իրանք իրար հետ էլ սկսեցին վիճաբանել. Ես ճիշտ եմ, դու սխալ ես, ես ճիշտ եմ, դու սխալ ես, չէ, սկզբից Աստված ինձ աստեղծել, հետո քեզ աստեղծել, մի բան մոռացել ա, ես ունեմ, դու չունես, լավ, Եվա ջան, որպեսի չվիճենք, դու ասում ես, ես եմ ճիշտ, ես ասում եմ, ես եմ ճիշտ, արի ծածկվենք, ժողովրդ է ծածկոսը միջև հիմա էլ կա, շատերս իրարի ծածկվում ենք, մի հատ կեց ժպտում եմ քեզ, քո հետ համաձայն չեմ, բայց ժպտում եմ, քո հետ համաձայն չեմ, բայց ասում ցավը տանեմ, հնազանդվում եմ, ու երբեմն ինչ-որ քամիներ փչում են, այդ ծածկոցը տանում են, այդ քամիները էլի ասեմ, դիրք, իշխանություն, հարստություն, ինչ-որ բաներ, դրանք քամիները, Ադամն ու Եվան ծածկվեցին, մենք միշտ տարբեր ենք, բայց եկեք չամաչենք մեր տարբերությունից, մենք տարբեր ենք եղել, Աստված ա մեզ տարբեր ստեղծել, տարբեր ունակությունների, տարբեր ճաշակի, տարբեր կարողությունների, տարբեր մտավոր ունակությունների, եկեք մենք միմյանց գլխին չխփենք մեր տարբերությունը, այս սիրով վերաբերվենք, ինչպես Հիսուսին, Հիսուսը լինելով ամենը, ինչպես վարվեց մեզ հետ, ինչպես վարվեց աշակերտների հետ, եկեք ծածկվենք, նախանձը և ես իրար բարեկամները, և նախանձ մարդ և ես ասել մարդը չի կարող երջանիկ լինել, չի կարող խաղաղություն ունենա, տեսեք Ադամից և այդ ծնված երեխեքի մեջ է, Աբելի ու Կայենի վարմունք է, Աստված գովեց Աբելին, Աստված Կայենին ոչինչ ասեց, պարզապես գովեց Աբելին, Յոթի Տեր Աստված, Կայեն, քեզ ոչինչ չեմ ասում, պարզապես ես գովում եմ Աբելին, բա ես, Աստված խոսեց, ասեց լավ չես անում, հիմա եթե ես մեկին գովում եմ, այն մյուսին չեմ գովում, թե այն մյուսը չնախանձի, սա եսի հիվանդագին, անձի հիվանդագին, եսի դրսևորումն ա, ինչու նրան ոչ ինձ, ինչու նրան գովմեց ոչ ինձ, Հիսուս, դե, բա, Հովանեսի էլ ինչ կլինի, քեզ ինչ, եթե ես կամենա, որ նա ապրի միջև ես գամ, քեզ ինչ, տեսեք, ոնց է դրսևորումները գալիս, երբեմն մենք Աստված մեզ ոչինչ չի ասում, այլ պարզապես օրհնում ա ինչ-որ մեկին, իմ մեջից ինչ-որ մի բան ա արթնանը, իմ մեջից ինչ-որ մի դրսևորում ա գալիս, առաջի Տիմոթեոս 2:6-ը, իր անձը ամենու տեղը ընկանք տվեց, այսինքն ավելի գնահատեց դիմացինին, ուրիշին, քան թե ինքն իրեն, ինչ եք պատկերացնում, անձը չուրացած մարդ է, կարան նման բանը, չէ, ես եմ լավը, իսկ երբ որ դու ասենք եթե ինչ-որ հողը տալիս ես ինչ-որ մի բան գնելու, հաց ես գնում, նշանգը դու հացին ավել ես գնատում, քան ստեպ հողը, ճիշտ է, եթե դուք ես դնում ես դիմացինի շահելու մեջը, նշանգը դու դիմացին ավել ես գնատում, քան ստեպ ես, սիրի ընկերոջդ քո անձի պես, ստեղ ստացվում նույնիսկ, որ ընկերոջդ ավելի շատ ես սիրում, քան ստեպ քո անձը,
իր անձը ամենքի տեղը փրկանք տվեց։ Լավ, շատ չերկարացնեմ, Բուդայի 20 խոսքն է, Բուդան մի գլուխ է։ Սիրելիներ, անձերից շինեք ձեր ամենասուրբ հավատքի վրա և սուրբ հոգով աղոթեք։ Ձեր անձերը շինեք ամենասուրբ հավատքի վրա և սուրբ հոգով աղոթեք։ Ձեր անձերը, այսինքն մեր կեցվածքը, մեր են մտավոր ունակությունները, մեր բնավորությունը, մեր են շնչի ոլորդում ինչ-որ մենք ունենք, մենք հոգի շունչ մարմին են, չէ, ես եսի դրսևորումը շնչի ոլորդում է կատարվում, ամենասուրբ հավատքի վրա, որն ամենասուրբ հավատքը, երբոր ես հավատում եմ Քրիստոսի միջոցով Աստծուն ճանաչելու, Հիսուսան ձեզ ես եմ, չէ ճշմարտությունը, ճանապարհը, կյանքը, ոչ ոք չի կարող հորմոտ գնալ բացի ինձանում։ Այսինքն Քրիստոսի միջոցով Աստծուն հավատալը, շատերն են հավատում Աստծո գոյությանը, բայց տենց էլ մնում են, այդ իրանց հավատացած Աստվածը իրանց համար ոչինչ է։ Նա որ ասում է, ոչ ոք չի կարող Հիսուսին տեր դավանել առանց Սուրբ Հոգու, նույնը ոչ ոք չի կարող Աստծուն ճանաչել, հավատալ, փոխվել, բժշկվել առանց քրիստոնյական հավատքի, իսկ քրիստոնյական հավատքի էությունը այդ Սուրբ Հոգու միջոցով է։ Ձեր ասում է, անձերը շինեք ամենասուրբ հավատքի վրա և Սուրբ Հոգով աղոթեք, այսինքն մի վստահեք ձեր հասկացած աղոթքների, վստահեք են Սուրբ Հոգով աղոթքներին է, որ դա, թեկուզ ես չեմ հասկանում, սա անձը ուրացած մարդը կարող է Սուրբ Հոգով աղոթել, իսկ անձը չուրացած մարդը, չէ, ես աղոթքներ կգրեմ, ոտանավորներ կգրեմ, չգիտեմ ինչեր կանեմ, լավ այդ որ գրում ես, բայց դա պակասը, անձը ուրացած մարդը ես չեմ հասկանում, Տեր ասած, բայց դու հասկանում ես իմ աղոթքը, դրա համար ես շարունակում եմ աղոթել, ես Սուրբ Հոգով աղոթել, այսինքն Քրիստոսի միջոցով Աստծուն ճանաչելը, դա անձնուրացությունը, դա բժշկությունը, ձեր անձերը, չի ասում ձեր մարմինը, ձեր չգիտեմ ինչ է, այսինքն ձեր կյանքը, ձեր անձը, ձեր մտավոր կարողությունը, ձեր բնավորությունը, ձեր ամեն ինչը շինեք այդ հավատքի վրա, ասենք Քրիստոսի միջոցով Աստծուն հավատալու վրա, Քրիստոսի միջոցով Աստծուն ճանաչելու վրա, որը, ասենք, ով էր այդ Քրիստոսը, որ ասում է իր անձը խոնարեցրեց, ծառայի կերպարանք ստացավ, խաչը բարձրացավ, որը չեկավ ծառայություն ընդունելու, այլ ծառայություն անելու և իր անձը շատերի համար փրկության մատնելու։ Այդ միջոցով, այդ բնավորության, քրիստոնական հավատքն է, որ մարդու բժշկում է, որ մարդու բնավորությունը փոխում է, որ մարդու անձը առողջացնում է, այն վիրուսը, այն եսը, էգոն, էգոիզմը, որ կա մարդու մեջ, բոլորիս մեջ է կա, ոչ ոք թող չասի, ես ազատագրված եմ դրանից ամբողջովին, երբեմն մենք հարցակումների տակ ենք լինում, Հիսուսը, որ հաղթեց սատանային անապատում, չի նշանակում պրծավ արդեր հարցակումից, նրանց հետո Հիսուսների հարցակումների ենթարկեց սատանայի կողմից, անենց որ, եթե ես այսօր խոնար եմ ձեր առջև, հնարավոր է վաղը սխալ դրսևորում ունենամ, դու էլ ներող եղի, եթե ես կարող իմ եսի իմ անձի սխալ դրսևորումը հանկարծ դու տեսնես, իմ անձի մերկությունը դու տեսնես, իմ պակասությունը տեսնես, վաղը ես ուղվեմ, կբժշկվեմ, նույնը ես վարվեմ քո հետ, որ եթե այսօր ես տեսնում եմ քո սխալը, ներողամիտ լինեմ, գիտեմ, որտեն չես մնա, վաղը կբժշկվես, վաղը կդզվես, ուղվես, Աստված թող շատ օրհնի ձեզ, թող մենք բոլորս բժշկված լինենք, թող մենք Քրիստոսի նման հավատացյալներ լինենք, քրիստոնյաները Քրիստոսի նման պիտի լինեն, մենք բոլորս մեղավոր ենք եղել, մենք բոլորս սխալ ենք եղել, արդար չկա, մեկն էլ չկա, բայց եկել ենք ուղվելու, դզվելու, սրբվելու, մաքրվելու, ում միջոցով, Քրիստոսի միջոցով։
Աստված շատ շատ օրհնի ձեզ։ Այն ինչ որ ես պակաս ասեցի, թող Աստված ավելացնի, թող Աստված տա։ Եկեք Աստծուն ասենք շնորհակալ ենք, որ նա մեր Տերն է, մեր Աստվածն է, մեր բժիշկն է, մեր ուսուցիչն է, մեր կյանքն է, մեր ամեն ինչն է։